ridică. E mișcă să sima să lică. Nici nu fac și ciumenea sa nelic. Ora veci ca la lică lică. Cu zoom-em linez tu Batman. Cam Superman, cam Spider-Man. Zec me vora, dansez I love you. Ici pe zis ca ca papu ha ha lică. Тимон! Գնացինք. Ուր? Քանի պապան ու Վիվիենը ստեղ չեն Շվեյցարիայեն, արի գնանք ավտոմեքենաներից մեկը վերցնենք ու քշենք. Ես չի լինի վաղը. Մտա էլ կորից են, չէ՞ գալու. Այսինքն ուզում ես վաղը քշենք? Չէ, ուզում եմ վաղն էլ չքշենք. Տիմոն, ոչ ու Տիմոնը. Ոչ Տիմոնը, մեկը ես կիմանամ, իսկ ես սկի փոքր ժամանակ որոս մեքենան չեմ գողացել քշել. Քշել չգիտեք? Չէ, մեքենա չունենք. Ձիմ ջան, հետդ գործում։ Պարոնը, դուք էլ եք էստեղ։ Ասում եմ, այս պատը ծակենք մի քիչ առաջ տանք։ Գաջելն ընտեղ, կապվելը։ Բրնո ասելիք էտ ասա, տեսնեմ ինչ ես ասում։ Քեզ? Ոչ մի բան։ Բայց որ մտար ասեցիր Տիմոն։ Բայց քան աբոչի։ Հիմա Տիմոն ասելու համար գլուխը ջարդեմ, թե անկապ դուրս տալու։ Չէ, ուղղակի մեր Արամը… Լավ, ես գնամ, երևի գաղտնի բան պիտի խոսա հետդ։ Չէ, ինչ եք ասում, պարոն Արամ, ես ուղղակի, ես ոչ մի գաղտնիք չունեմ ձեզնից թաքցնելու մեզ եղբայր։ Դե ասելիքը տասա։ Ես ուղղակի եկել է ես տեղի մնայի աբոս ոնցը, եթե պետքա ես գնամ։ Լավ, ես գնում եմ, հանգիստ ասելիքը տասա։ Հաջողություն, Աբո ջան, հետդ կարևոր գործ ունեմ։ Եթե Գայանի հետևից մեկը ռեպլիկա թողել, ուզում ես գնամ գլուխը ջարդեմ, մոռացի, ես այդ գործերի մեջ վաղուց չկամ։ Չէ, Աբո ջան, ուրիշ պահա, բայց Գայանի հետ կապված։ Գայանն է մեկի հետևից ռեպլիկ թողել։ Այլ ավելի աբո։ Գայանիս ծնունդն է, Գայանս քեզ հրավիրում է իրա ծննդյան խնջույքի արարողությանը։ Կռնո, այսքան ժամանակ այդ կապիկությունը դրա համար էր անում։ Ինչի՞ սկզբից չասեցիր, որ ես էլ սկզբից ասեմ, որ չեմ գալու։ Ափսոս, Գայանը շատ կուրախն էր։ Լավ, ասա որտեղ եք նշելու, հարմարացնեմ կլիոն։ Սաունայում։ Որտո՞։ Լալայան սաունայում, ներքևը։ Ա, մալադես գրնո։ Լավ էլ բռնացրել եք Գայանի ծնունդը, Լալայանը էստեղ չլինելու հետ։ Այսինքն քեզ ինչի մալադես, Գայանի պապային ու մամային մալադես։ Ջուլիկ ձայն ու ազբես ձայն։ Հիմա կգաս, թե չես գա։ Չէ, ապեր կներես, բայց ես էլ ձեր մութ գործերի հետ կապ չունեմ։ Ինձ մի քանի սերիա է մնացել, հանգիստ նկարվեմ, գնամ հասնեմ ընտանիքիս։ Լավ, դու գիտես, բայց ափսոս, բե… Լավ… Գրնո, շատ չխմեք, դե… Ձեզ կորցնեք, Գայանը որ խմմա… Աղջիկ մարդին։ Yeah.
Արամ ջան, սա երազ։ Արամ ջան, ուղղակի իմ ծննդյան որոշեցինք, որ Տաթև Վիվիանի խալոտն ես, հաքի՞։ Հա։ Լավ, շարունակեք։ Լուր, չես ասում, Արամ ջան։ Արամ ջան, հետ։ Գոնե ֆայմ են, եկ տեսախցիկներն անջատեք։ Այ, թե կոսը։ Բերի դեր, Արամ։ Օ, մեզ։ Իսայր գցես, բուրք։ Լավ, լավ, հանգիստ ես կանջատեմ։ Հայկաս, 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 Ես ձեր համար դուք ու մամար, ես ես են բոնին ու կլայդ ուրեն։ Թշնակներ, վեր կացեք, թշի ագրավները կգան, աչուկները կհանեն։ Կայան, կրնո, կայան, կրնո, Եվ դրան ավելացեք մեկ բաժին լոլիկով ծվածը։ Չէ, չէ, երեք բաժին։ Շնորհակալություն։ Բայց ինչ ես ուտելիք պատվիրում։ Ես դες վատ սովորություն ունեմ ամեն առավոտ նախաճաշումը։ Չէ, նկատի ունեմ Գայանին, ինչի՞ ես ասում։
Որովհետև ոնց հասկացա Գայանը 2-3 ժամով մեր հետ չի։ Դու ես տեսել դրանց դիակները։ Հա։ Ոչ մի բան։ Ավելին ասեմ, տեսա խցիկներն էլ ես եմ անջատել, որ պապան չիմանա։ Այ։ Ես դու ես արել։ Մենակ ծաղիկները, մնացածը խմիչքն արել։ Լավ, այ դուրս կանք, շուտով ուտելիքը կբերեն։ Շնորհակալություն, մանրը պետք չէ։ Պապանա։ Համբերություն։ Հա, պապ։ Արամ ջան, ո՞նց ես տղաս, ի՞նչ ես անում։ Ես լավ եմ, ամեն ինչ նորմալ է, դու ո՞նց ես։ Ես շատ լավ եմ, քանի որ գործուղումը շուտ ավարտվեց և այսօր ամբողջ ժամանակս որոշել եմ դրամադրել քեզ, այնպես որ մտածիր, թե ինչ ես ուզում, որ երկուսով անենք։ Ո՞նց, դու արդեն Շվեյցարիայից վերադարձել ես։ Այո, բայց ո՞նց որ տխրեցիր, հա։ Չէ, ամեն ինչ նորմալ է, համ էլ ես մտածել եմ երկուսով ինչ ենք անելու։ Հաստորեն, եթե ես չորսին հիմա չարտնասնենք, հաստատ մերնելու են, հա։ Եթե չհասցնենք արտնասնել, հաստատ։ Ես էի Գայանին բերել ծննդյան կապակցությամբ, բայց քեզ ոնց որ ավելի ես ասում։ Աբու… Նստայասիմ շի… Բայց ավելի լատ բան ունեիր անելու, կնացեինք էլի… Անելու չէ, բայց ասելու ունեմ, կնամ… Եդետ հրևիզոր։ Իմշտը։ Լալայան գալիս։ Ու, լալ, ու։ Իկ։ Հեսա հասնումա։ Բայց հիմա Հայաստանում։ Բայց ես ինչ եմ սենց թաց։ Որովհետև ամբողջ գիշեր լվաց ես անել։ Շատ լավ բաժակի ընկերներ կլինեն։
Հայկաս, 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 Գառնիկ, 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 Հայկաս, երեկվա մասին ոչ մի խոսք, մենք ոչ խմել ենք, ոչ ծնունդ ենք արել, ոչ էլ սաունայից ենք օգտվել. Ես ասեմ ինձ էլ կասեմ. Հայաչու, ոչինչ պետք չի ասել, ընդհանրապես լրեք, հասկացար, Հայկաս, Գառնիկ, Գառնիկ. Կայան ջան, Կայան ջան, ծնունդ է չտոր հավոր, Կայան ջան, ծնունդ կատրի կոնը տղոտ։ Հտացան։ Բարև ձեզ, պարոն Լալայան, բարով եք եկել, հուսամ լավանցած ձեր գործուղմը։ Ենքան ուրախ ենք, որ շատ շուտ եք վերադարձել, որովհետև առանց ձեզ տունը շատ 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 դատարկ էր։ Ավելի լավ էր։ Դե ինչ։ Գառնիկը սուզում ասել, ավելի լավ էր չգնայիք, որ այդքան չկարոտեինք ձեզ։ Ինչի է անընդհատ աչքերը փակում։ Դե երեք ձեր ձմեռային այգում զոդում էր արել, սվարկա, էլի, առանց այդ։ Բայց ինչ սպիրտի ոտ է գալիս։ Այդ ես եմ, դեմքը ալկոգելով լվացել, որ ինֆեկցիա չանցնի, դեմքը թեթև վառվել էր։ Այս ես իր գործը, ինչը մորանակ ճամպրուկներ եմ բերել։ Այո։ Я работаю, а Катя сидит недалеко от меня на диване. Молчит и пытается в шаль, точно ей холодно. Симон! Что? Айсинка минч? Айсинка ужасная горца зуб неркан и демос горной. Ավելի վատ բան էր։ Պապան մի հատ հաջողություն բերող արձանիկ ուներ Նյու Յորքի ֆոնդային բորսայից սլից։ Ու հիմա դա անհետացել է։ Բոլորին հավաքել է, քեզ էլ է կանչում։ Բայց քեզ բան։ Մենք Երևանում, արձանիկը Նյու Յորքում։ Մենք ինչ կապ ունենք, ինձ ինչի է կանչում։ Ճանապարհին կբացատրեմ։ Համարելով ձեզ նորմալ, խելքը գլխին մարդիկ, եվս մեկ անգամ ուզում եմ հարցնել, ով է տարել արձանիկը, և ինչու են տան բոլոր տեսախցիկները անջատված եղել, հմ? Պարոն Լալայան, ես չեմ տարել այդ արձանիկը։ Ես էլ։ Ես էլ, պարոն Լալայան, ազնիվ խոսք ես էլ չեմ տարել, ու ընդհանրապես, ես 15 տարվա ընթացքում ես ու Գառնիկս, եթե անգամ հացի փշուր ենք տարել, ապա առանց ձեր իմացության չենք տարել, պարոն Լալայան, պարոն Լալայան։ Ջան։ Ջան։ Աբրամն էլ միացավ ձեզ։ Եթե մեկ ժամվա ընթացքում չխոստովանեցիք, թե ով է տարել արձանիկը, ինձանից չփոշմանեք։ Գնացինք դրաս։ Այն ջան, ծրի կոֆե բեր, բորվեց։ Այդ տղա, հիմա կոֆեի ժամանակ ես կթել։ Բելը մի բաժակ առախ տուր խմեմ, գաղկի ցավից մեռում եմ։ Կոֆե կդնեմ։
Բայց խոհանոցում չկա, պիտի պահես դիչնես։ Գանե ջան, իզուրել ուղարկեցիր գնալու այդ ջարդոխոտ լինի։ Իմ ուզացն էլ էտա, գոնե կոյաղանա։ Լավ, բա հիմա ինչ ենք անելու։ Աբու ջան, կարողա դու պատահաբար այդ ցլիկը վերցրած ուրիշ տեղ դրած լինես։ Չեմ ասում գողացած։ Չես ասում, բայց հավեսով ակնարկում ես, ինչ տարբերություն։ Հա, բայց դու հարցիս չպատասխանեցիր։ Ամուսինդ կգա, նոր կպատասխանեմ։ Դու կին ես, քեզ չեմ կարողանա խփել։ Ամուսինը դժվար էլ այսօր հետ կա։ Լավ, բա հիմա ինչ ենք անելու։ Աշիջ, դու ուրիշ նախադասություն չգիտես։ Ես չբերեց, ջարդուխրու տեղաց չի եկել։ Ասեմ ավելին ճիշտ կոֆեն ա բերել։ Հայկեշը, ոնց կարողա ուրիշ բան բերեի, որ իրան 23 տարիա այ ժամանակի շարժում։ Գնամ, գնամ կոֆեն դնեմ։ Սուրջը դնեմ, խմենք, թարմանանք, հասկանանք, թե Լալայանին ինչ ենք պատասխանելու։ Այ։ Մնաց 10 րոպե։ Ես ոնց հասկանում եմ, դուք երեք այն վիճակում չեք եղել, որ մտածեիք արձանիկը տանելու մասին։ Ես ձեզ ավելին ասեմ, դուք ընդհանրապես ոչ մի բան մտածելու ունակ չեք եղել։ Ես նրա այլ չեմ կասկածում, նա ով ա տարել։ Ժողովուրդ, ասում եմ կարողա Արամն ա տարել, որ մեկն ու մեկիս գլխի սարքի։ Ավելի գան, Արամը ուրիշ բան ու գործ չուներ, տենց ապուշություն պիտի աներ, որ ձեր գլխին սարքեր։ Էդ էլ կա։ Լավ, բա հիմա ինչ ենք անելու։ Դե մի բան պիտի անենք, չէ՞։ Քիչ բոլորս աշխատանքից կհեռացնեն։ Այդ բոլորը, որ ասացիր, մտքովս մի լավ բան անցավ։ Սպարտակի տրյուկը կանենք։ Հարությունյան Սպարտակի։ Էդ ով ա։ Իմ ծանոթ նախապանում ապրում։ Չէ, ատե։ Իմ ծանոթ Սպարտակի, ով ապրել ա Հռոմում սրանից 2000 տարի առաջ։ Նրան լսեք ինչ ենք անում։ Լալայանը, որ եկավ, ասեց ով ա տարել արձանիկը, մեզնից մեկը վեր կգնա, կասի ես։ Այն մյուսները հերթով վեր կգնան, կասեն չէ ես, չէ ես։ Ու տենց Լալայանը կհասկանա, որ մենք մի բռունցք ենք, իրար թիկունքի կանգնած ենք, ու հնարավոր ա, որ մեզ ների։ Վատ միտք չի։ Համաձայն։ Լավ։ Գառնիկս էլ է համաձայն։ Լավ, լավ։ Առաջինն ով ասելու։ Ո՞վ գրնոն էլ ասի։ Ակոսը։ Չէ, Շեմա, չէ։ Բայց ի՞նչ գրնոն։ Ես։ Դու ես առաջարկում, դու էլ ասա։ Ա, լավ, ես կասեմ, լավ։ Բավար 4-ից էլ պատժի։ Ես ես տենց բոլորս խոստովանում ենք, կամ կպատժի, կամ կների։ Ինչ է, եվ։ Ձեր ժամանակը լրացավ։ Ես կարծում եմ դուք այնքան տղամարդկություն կամ կանացիություն կունենաք, որ խոստովանեք, թե որտեղ է արձանիկը։ Եվ ով ա տարել արձանիկը։ Ես եմ տարել։
ես եմ տարել։ Ասում եմ ես եմ տարել։ Հասկացան, Աբրահամ։ Իսկ հիմա ինձ ասա, ինչու ես տարել, որտեղ է արձանիկը։ Ես չեմ կարող ասել, թե որտեղ է արձանիկը։ Ինչի՞։ Որովհետև ինքը չի վերցրել, ես եմ վերցրել։ Արամ ջան, բալես, ես հասկանում եմ, որ դու ուզում ես պաշտպանել Աբելին, բայց սա արդեն ավելորդը։ Պաշտպանելու բան չկա, ինքը չէր կարող տան տեսախցիկներն անջատել, այսքանը պետքա բավարար լինի, որ դու ինձ հավատաս։ Լավ, իսկ կարող ես ինձ ասել, ինչու ես վերցրել արձանիկը։ Ես չէի պատկերացնում, որ այդ արձանիկը այդքան քո համար կարևոր է։ Նվիրել եմ հավանածս աղջկա։ Եթե պետք է հետ կուզեմ, պապա ջան։ Այդ կռիսիկ, բա ինչի շուտ չէիր ասում։ Ձեռս առնում ես։ Ճիշտ են ասում, էլի, լավություն անողի գլուխը ծակա։ Այդ հաստատ տենց է, վստահեղի։ Փախեք, փախեք, տեսնեմ ուր պտի փախնեք, հեռու չեք փախնի։ Դե ասա տեսնեմ ես ինչ խաղացիր գլխներից։ Չես հասկանում, ես չեմ տարել, ես ձեզ էի փրկում, մասնավորապես քեզ։ Ուզես ասում, լավ ո՞վ է տարել։ Խաղալիքը եւ միշտ լսես իմ ասելիքը, իսկ լիցվածի չունենաս անելիք, որ անվերջ խաղալիքը լիքը։ Ուզում եմ լինես դու Բեթմեն կամ Սուպերմեն կամ Սպայդերմեն, սեղմ եմ որը տասես I love you, ինչպես իսկական բախում խաղալիքը։